Barev zes barek amner, yeterum noriz gdik showna. Esorva teman bzhashki mot. Mi khoskov gnatsink arach. Neketuma bzhashki mot asuma to bzhish chan asuma kngas tsene ktrvel akhir. Inch khort ktas inch anem? Asuma lsi akhpeles, esor gisher ush es gnntun u tsene vrras dazvuma. Neketuma bzhashki hokebani mot asuma bzhish chan. Քլխիս մեջ մեծ փոքր մարդուկ է հայտնվել ու ինձ անշնոր բարեր ասում։ Ես բժիշկաս նորմալ ասում եմ, որ $1,000 փոխտաս, մի անգամից կբուժեմ քեզ։ Սուհարա բժիշկ, մենակ իմանաս հենց հիմա այդ մարդուկը քեզ ինչեր ասում։ Սմեկեթումա բժշկի կատաղած ասում է, չեմ հասկանում, արա մետ բժշկին այցելելու համար ինչի պտի սենց ժամերով սպասեմ։ Ասում է, որովհետև ժամանակը բուժում է։ Մեկը գնում է հոգեբանի մոտ, ոչմ ես հոգեբանն ասում է, դե պատմեք ձեր կյանքից մի փոքր, հլը տեսնեմ ինչ է կատարվում։ Ասում է, քֆուր կարամ տամ բժիշկ, ասում է, իհարկե ոչ, ասում է, դե ուրեմն սա кайֆոտ է։ Ասում է, բժշկյան, հասկանալի ձեռագրի երեսից, տատին ամեն իրիգուն սոված փորին ռետուզ էր հագնում։ Մա բժիշկ, ես խնդրել եի, չէ՞, գումար եմ մուծել դրա համար, որ ես պալատում ես մենակ պարկեմ, ասում է, ես ո՞վ է կողքս, ասում է, կները ստիկին դակո երեխան անոր ես ծննդա բերել։ Բժիշկների ձեռագրերը առաջի կուրսից միջև աշխատանքի անցնելը։ Սոկտեմբերյանցին գնում է ոբշում բժշկի մոտ, ասում է, բժիշկ ջան, ահա որ հազում եմ, ինչ անեմ, ասում է, խոտաբույսեր փորձել եք, ասում է, փորձել եմ, այդ ցավտանը ծիծաղում եմ, բայց էլի հազում եմ։ Բժիշկները բացահայտել են կուրությունը բուժելու նոր մեթոդ։ Ասում է, մութն ընկել է, ուշ է արդեն, աչիկներն են քո փակվում, ընկել, ասում է, բժիշկ ջան, կլնի ուրիշ մարդ նարկոզ է տա։ Արա մեկին ոբշում հիվանդանոցում պտի նարկոզ տանալ, այս նարկոզը չի ազդում ես հիվանդի վրա, մեկ էլ է տեղարջեղած ապարատուրան տենիս քաշում հանում, ասում է, բժիշկ ջան, ցավը տանեմ, ավելի լավ այն նասկիներս բեր մի հատ էլի։ Տեղատուն, որից օգտվում է միայն Դավիթ Կոպերֆիլդը։ Մի հատ քնիկ գնում է բժշկի մոտ, ասում է, բժիշկ ջան, ես վերջերս սկսել եմ անընդհատ սիրտս խառնել, ասում է, դուք հղի եք, ասում է, չէ, հղի չեմ, ասում է, լսեք տիկին, այդ հարցի լուծում չի, ու այդ արդեն ձեր պրոբլեմն է։ Ասում է, այդ ինչ ես անում, արա, արա ախպեր, ասում է, սուս, բժիշկը օրական մի բաժակ պիվայա թույլ տվեք խմեմ։ Ես գինեկոլոգ ընկերները ոբշում կոլեկտիվով հավաքվում են, որոշում են գնան Լևի, գնում հասնում են ընդ էն էլ դառնում է ԵԿՀ հետազոտական պրակտիկա։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։